Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, անախորժ իրավիճակ էր առաջացել եւ մեր ընդդիմադիր մամուլը անմիջապես վերնագրերը դրեց, ում պատճառով տեղի ունեցավ այս խոչընդոտը։ Ասեմ, որ ենթադրում եմ, որ իմ պատճառով եղել, որի համար ներողություն եմ խնդրում թե կառավարությանը, թե մեր գործընկերներին, բայց միաժամանակ ուզում եմ նշեմ, որ մեր քարտուղարությունը արժի, որ ավելի ուշադիր լինի, երբ որ ելույթ ունեցողից հետո անմիջապես ես պետք է ունենամ, գոնե դուրս գալուց ինձ պետք է զգուշացնեիք։ Այստեղ ես ընդունում եմ իմ մեղքը, բայց նաև նշում եմ, որ դուք թերացել եք։ Հարգելի քարտուղարություն, Թաթուլ Սողոմոնյանին է ուղղված։ Շնորհակալություն, ես սկսեմ իմ ելույթը։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ բյուջեի քննարկումների ժամանակ Պաշտպանության եւ Անվտանգության հանձնաժողովը հանդես է գալի երկու ֆորմատով՝ բաց եւ փակ։ Եվ որպես կանոն, վերջին 2 տարիների ընթացքում ներքին գործերի նախարարությունը հիմնականում հանդես է եկել բաց ֆորմատով, աշխատել ենք մոտ 2 ժամ ներքին գործերի նախարարության բյուջետային հատկացումների եւ առաջացել են հարցեր, որոնց պատասխանը տրվել է ներքին գործերի նախարարին, ստացվել են պատասխաններ։ Իսկ փակ մասում բնականաբար մենք հնարավորություն ենք ունեցել լսենք Ազգային անվտանգության ծառայությանը, ռազմաարդյունաբերության ոլորտի ղեկավարին, պաշտպանության նախարարին, արտաքին հետախուզությանը եւ պետական պահպանությանը։ Ես հակիրճ կանդրադառնամ առանց թվային տվյալներ տալու, բայց ես ուզում եմ կանգնեմ ներքին գործերի նախարարության հատվածին, թե ինչ հարցեր են քննարկել եւ դրա այդ հարցերը ինչքանով են կարեւոր, որովհետեւ մինչ բյուջետային քննարկումը երկրի ներսում տեղի ունեցան որոշակի զարգացումներ, օպերատիվ իրավիճակի փոփոխություն, որի հետ կապված նաև եղան հարցադրումներ եւ նախարարի պատիվ նախարարի կարողացանք ըստ էության լսել բարձրաբանումները, բայց նաև խոսեցինք, թե ինչ բացթողումներ ունենք եւ դա ոնց պետք է հաղթահարենք։ Հարգելի գործընկերներ, վերնշված քննարկման արդյունքներով պարզվեց, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության մասով արձանագրվել են ըստ վիճակի կառուցվածքի ու դինամիկայի տարբեր հանցագործությունների վերաբերյալ համեմատական, վիճակագրական, տարբերակված արդյունքներ, մասնավորապես։ Որոշակի աճ է արձանագրվել թմրամիջոցների ապօրինի շրջանառության, տրանսպորտային միջոցներից կատարված հափշտակությունների, ճանապարհատրանսպորտային պատահարների մասով, մինչդեռ վերջինիս մասով զոհերի թիվը նվազել է 43-ով եւ այլն։ Այստեղ հայտնի խոսույթ կա, ով փրկում է մի կյանք, փրկում է աշխարհը, դա հրեական խոսույթ է, բայց այստեղ էլ եթե 43 թեկուզ մեկը լիներ, պակաս դա արդեն ձեռքբերում է եւ դա արդյունք է որոշակի օրենսդրական փոփոխությունների, բալային համակարգի ներդրման եւ հետեւողական այդ համակարգի հետ կապված հարցերի լուծմանը, որին առնչվել ենք, բայց եթե կանգնեմ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված հարցերին, ինչքան էլ թվերը հուսադրող են, բայց դա դեռ քիչ է։ Տիկին Սարգսյան, անելիք շատ ունենք, եւ եթե օրենսդրական խնդիր կա, որ առաջ մեր աշխատանքային փորձը միշտ պատրաստ ենք մենք ձեր հետ քննարկենք եւ տեսնենք ինչ այլ լուծումներ կան։ Չնայած այն հանգամանքին, որ անցած ժամանակահատվածում անձի կյանքին ու առողջության դեմ ուղղված առանձնապես ծանր հանցագործությունները, այդ թվում սպանությունները, ընտանեկան բռնությունները եւ այլն, հիմնականում վերաբերել են կենցաղային միջանձնային հարաբերություններին ու դրսևորվել հանկարծակի ծագած դիտավորությամբ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում դրանք հիմնականում աչքի չեն ընկնում նախապես կազմակերպվածությամբ ու պլանավորման հատկանիշներով։ Այնուհանդերձ, հանցավորության ու դրա դեմ պայքարի գործընթացում խրախուսելի պետք է համարել ներքին գործերի նախարարության կողմից որդեգրած քաղաքականությունը առավել խորացված կանխատեսումներ իրականացնելու եւ առաջնային պայքար մղելու հատկապես հանցավոր կազմակերպությունների եւ խմբերի բացահայտման ուղղությամբ։ Հիմա այստեղ հարց կառաջանա, փառաքար ենք տեսել, դա կազմակերպված էր թե չէ, դա վրեժի ըստ էության դրդապատճառները ակնհայտ են, բայց կանխարգելման հետ կապված կարծում եմ, որ այստեղ համակարգը անելիք ունի, այդպես ընդունված բառ կա ռուսերեն պրոֆիլակտիկ միջոցառումները խիստ անհրաժեշտ են հասկանալու եւ օպերատիվ քարտեզը ամբողջացնելու համար, հատկապես ներկա պայմաններում թվայնացնելու եւ դրանց ուղղությամբ ծավալուն աշխատանք տանելու, հատկապես երբ որ ռեֆորմներ են կարել եւ ռեֆորմների վերջին փուլը ըստ էության գվարդիայի ծառայության ստեղծման
Բանը նոյեմբերի 1-ին սկսեց գործառության մեջ մտնել եւ մնացած բոլոր կառույցները իրենց ինֆորմացիոն համակարգը մեկը մյուսին փոխանցելով լրացնելով պետք է այս խնդիրը լուծենք։ Բայց քանի որ կառավարությանը ես մշտապես արդեն 3-րդ տարին է, կարծեմ 3 տարվից ավել է, որ ազգային ժողովը ընդունեց օրենք ներքին գործերի նախարարությանը գաղտնալսման հնարավորությամբ օգտելու համար, դա իրականություն դեռ չի դարել ֆինանսների բացակայության պատճառով։ Այս տարի մենք չենք տեսնում, որ ֆինանսները առկա են այս խնդրի լուծման համար, բայց օպերատիվ համակարգի արդիականացման եւ ուժեղացման տեսանկյունից որպես գործիք տիկին նախարար, սա խիստ անհրաժեշտ է եւ մենք ազգային ժողովով, երբ որ այդ օրենքի հետ կապված առաջադրումը անում ենք, այն ժամանակվա ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի անդամներից կարծեմ Արմեն Խաչատրյան ներկա, պարոն Խաչատրյան, եւ դա ով առնչություն ունեցել է օպերատիվ տնտեսությանը, շատ լավ կհասկանա, որ սա նաև հնարավորություն կտար ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության այսպես մրցակցության, առողջ մրցակցության հիմքեր դնելու, որը հնարավորություն կտար նաև հանցավորությունների դեմ պատկերացումները կանխավ տեսնելու եւ դա կանխարգելելու տեսանկյունից։ Առանձնակի ողջունելի կարելի է համարել ներքին գործերի նախարարության համակարգում անցած ժամանակահատվածում իրականացված ինստիտուցիոնալ բարեփոխումները։ Բարեփոխումների ամբողջ փաթեթը մենք շարունակաբար ներքին գործերի նախարարություն սկսելուց հանդերձ անցել ենք միասին, որտեղ ազգային ժողովը ընդունել է համապատասխան օրենքներ եւ հենասյունային վերջին բլոկը գվարզի հետ կապված մենք նոյեմբերի 1-ով արդեն հայտարարեցինք եւ հիմա արդյունքները պետքա տեսնենք առաջիկայում եւ պետքա նաեւ հանձնաժողովում վերլուծենք եւ հասկանանք դրանց արդյունքները ինչքանով շոշափելի դարձան, որովհետեւ այնտեղ կան բազմաթիվ խնդիրներ պաշտպանական բնույթի, քանի որ այդ հարցերը նաեւ աշխատանքային քննարկումների նաև մեր ընդդիմադիր գործընկերները տեսել են եւ բարձրացրել են, բայց այնտեղ կա մի նուրբ դրույթ, որ հետ պատերազմական իրավիճակներում գվարդիան կարա կանխարգելիչ որոշ գործողություններում ներգրաված լինել, դրանից ավել պարզապես խոսելը կհամարեմ անիմաստ։ Շատ կարևոր է ներքին գործերի համակարգում արդեն իրականություն դարձած օպերատիվ կառավարման կենտրոնը։ Սա հնարավորություն է տալիս ոչ միայն զանգեր ընդունել, այլ որոշումներ կայացնել, օպերատիվությունը բարձրացնել, եւ քանի որ այստեղ ներառված են ներքին գործերի նախարարության բոլոր հիմնական կառույցները, դա շատ կառույցեր, որ այսօր մենք ունենք, դա կարծեմ մի կես տարի առաջ արդեն բացվեց եւ դա արդեն իրականություն է եւ եթե մեր պատգամները ցանկություն ունենան, կարծում եմ ներքին գործերի նախարարությունը հնարավորություն կտա մոտիկից ծանոթանալ համակարգի հնարավորություններին, որը համարում եմ մեր բարեփոխումների հիմնական հաջողություններից մեկը։ Փրկարար ծառայություն։ 25 թվականի սեպտեմբերի 1-ից սկսած թվային վարորդական բարեփոխումների իրավունքի օրենքով ընդունված վկայականությունն ու տրանսպորտային միջոցների արքու վաճառքի առցանց on-line հարթակով կազմակերպումը համարում եմ մեր կողմից ընդունված եւ որպես քայլ հեշտացնելով մարդկանց կյանքը, որոնք անդադ հերթերի մեջ միշտ դժգոհություններ էր, այսօր հերթերը կարծում եմ արդեն պետքա բացակայեն, որովհետեւ on-line հարթակում դա հնարավոր է, նաեւ on-line հարթակում հնարավորություն ստեղծվեց նաև քննությունների, վարորդական քննությունների օրերը տեղաշարժել, փոխել, իհարկե դա ունի որոշակի շատ թեթև վարձավճարի ավելացման միջավայր, որը շատ արդարացված է։ Կրթական հաստատությունները ներքին գործերի համակարգի, քանի որ բարեփոխումների առաջին փուլում արտակարգ իրավիճակների կրթահամալիրը եւ ոստիկանական կրթահամալիրը միացվեցին եւ այնտեղ արդեն միասնական մեծ ծրագրով եւ նաեւ գիտական, թիրախային, խիստ մասնագիտական կրթական ծրագրերը տեղափոխվեց արդեն ամբողջական ներքին գործերի նախարարության արդեն միջավայր եւ դա իր հաջողությունները իրենց սպասացնել չեն տա։ Ազգային անվտանգության ծառայության մասով կարող եմ ասել, որ փակ քննարկման ժամանակ ծառայության տնօրենը ներկայացրեց սահմանապահ զորքերի ձևավորման ընթացքը, պատասխանեց որոշակի հարցերի, նաև սուր հարցերի, որ հնչեցին նաև մեր ընդդիմադիր գործընկերների կողմից, եւ ես կարծում եմ բաց հարցեր այս ոլորտում մենք չունեցանք, թվային նաև պաշտպանության նախարարության մասով
էլի առանց թվերի։ Անցած ժամանակահատվածում դրական արդյունք պետք է համարել զինված ուժերում հանցավորության դեպքերի, այդ թվում սպանությունների էական նվազման միտումը, ինչը համակարգում իրականացվող բարոյահոգեբանական եւ կանխարգելիչ շարունակական աշխատանքների արդյունք է, այսպես ներկայացրեց Պաշտպանության նախարարը եւ դա ճիշտ է։ Պարզապես թվերը, եթե դնում ենք նայում ենք, դա ոչ միայն պայմանավորված է, իհարկե հիմնականում պայմանավորված է, որ մենք սահմաններում ունենք խաղաղություն, բայց խաղաղության հետ մեկտեղ մենք ունեցել ենք էլի խաղաղ ժամանակահատված, որտեղ ունեցել ենք նաև չարթարացված ինքնասպանություններ, սպանություններ։ Հիմա ուժային միջամտությամբ այդ խնդիրը հետին պլան է գնացել, բայց դա չի նշանակում, որ խնդիրը լուծվել է։ Այստեղ ունենք լուծելիք շատ խնդիրներ, որը որ հաջորդիվ, եթե մենք կարողանում ենք իրականացնել, հատկապես այդ միջավայրը փոխելով, միջավայր նշանակում է ծառայության որակը, ընթացքը եւ այլն։ Դրա մեջ կարա ներառվի նաև ժամկետի կրճատումը, որը ներքին գործերի նախարարությունը այս տարի կներկայացնի եւ մանրամասն կքննարկենք եւ հանձնաժողովում եւ լիագումով նիստում դրա այս պահին ինչ հնարավորություն է տալի եւ ինչ խնդիրներ կարող առաջանան եւ դրանց լուծումները նախարարությունը եւ գլխավոր շտաբը ինչպես է տեսնում։ Շատ խոսվեց, որ պաշտպանության համակարգի ֆինանսական միջոցները նախանցած տարվա համեմատ պակասել է 15%-ով, կրճատվել է, մինչդեռ ինչպես բազմիցս նշվել է, Հայաստանի պաշտպանության եւ ֆինանսների նախարարությունների կողմից բյուջետային նախնական բազմաթիվ լսումների ու քննարկումների ընթացքում ներկայացված պարզաբանումներից հիշյալ առաջին հայացքից թվացյալ կրճատումը պատճառաբանվում է նաև նախորդ ժամանակաշրջաններում պաշտպանության նախարարության կարիքների համար կատարված ծախսերի բյուջետային ծրագրավորման ծավալների առաջիկա տարիների պայմանագրային նախատեսումներով եւ դրանց հիմնական մասը նախորդող ժամանակաշրջանում կատարված լինելու ու դրանով պայմանավորված առաջիկա տարվա ընթացքում ծախսերը համամասնորեն պակասեցնելու հանգամանքով։ Իհարկե այս հարցը նաեւ քննարկվել է նաեւ փակ քննարկման ժամանակ նախարարը տվել է բացատրություն։ Անձամբ ինձ, քանի որ շատ լավ պատկերացնում էի, թե ինչ ծախսեր ենք իրականացրել անցյալ տարի եւ այդ ծախսերի որ մասը տեղափոխվել է այստեղ ինձ մոտ հարց չի առաջացել, բայց այն հարցերը, որոնք հնչեցվեցին նաեւ մեր գործընկերների կողմից, այնուամենայնիվ իմ տպավորությամբ ստացան սպառիչ պատասխաններ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության արդյունաբերության կոմիտեի մասով։ Այստեղ կարող եմ ասել, որ մենք ունենք շոշափելի ձեռքբերում ծավալուն աշխատանքների կապակցության, որովհետև իմ խոսույթում հաճախ եմ ասել, որ մենք եթե նախկինում մի հատ մեղ չէինք կարող արտադրենք, այսօր մեր արտադրական ռազմարդյունաբերության, կատարված աշխատանքները շոշափել են եւ բազմիցս առաջարկվել է եւ իրականություն է դարձել նաեւ ազգային ժողովի պատգամները, որպեսզի այցելություններ ունենան ռազմարդյունաբերական ոլորտի ձեռնարկություններ եւ տեսնեն, թե ինչից ինչ ենք ստացել։ Դա իրականություն է եւ նորից ես հաստատում եմ կառավարության առաջարկը, կարծեմ Պաշտպանության նախարարի հիմա բացակայում է, որ ռազմաարդյունաբերության կոմիտեի նախագահի եւ ԲՏԱ նախարարի նաեւ առաջարկը կազմակերպենք այցեր, չնայած այցեր եղել են եւ գեոկոսմոս այցի ժամանակ կարծեմ դա Գառնիկը Դանիելյան մեր հետ էր եւ այնտեղ մենք խոսեցին ոչ միայն արդեն իրենց սպառած մեր համակարգի մասին, խոսեցինք նաեւ նոր ձեռքբերվելիք համակարգերի մասին, որը էլի ծախսեր է պահանջում, բայց դա կլինի ավելի արդիական տիեզերքի հետ կապված, պարոն Մանուկյան։ Ես ասեմ, որ պարոն Դանիելյանը միշտ տիեզերքի հարցում ակտիվ է եղել, մեր կողքն է եղել։ Այո, շատ լավ։ Ուզում ասեմ, որ դա եղել է, դա էլ է իրականություն։ Այ կներեք, Արբանյակյայի հարցերում, հա։ Եվ հիմա էլի բաներ կան, որ հիմա նաև ցուցադրական այդպիսի հնարավորություններ կլինեն եւ ես կխնդրեի, եթե պաշտպանության նախարարությունը այդ առաջարկը անի, չհրաժարվեք, ավելին, մասնակցենք եւ տեսնենք նաեւ այն ձեռքբերումները, որոնք այսօր արդեն պետքա ձեռք բերի պաշտպանական գերատեսչությունը եւ դա մեր արդիականացված, սպառազինության կողքին կլինի արդիականացված սեփական արտադրության միջոցներ։ Արտաքին հետախուզության ծառայության մասով։ Ասեմ ձեզ, որ ինքը բնականաբար ինքը յուրահատուկ կառույց է, որը մենք չենք ունեցել երբեք, եւ հիմա ունենք, եւ նա կայացման փուլում է, սկսած կադրերի ընտրության, պատրաստման, շենքային պայմանների, որտեղ դրանք առանձնակի
պահանջներով, կատարվելիք մեխանիզմներ են, որին ազգային ժողովը դեռ չունի օրենսդրական այն կարգավորում, որպեսզի իր վերահսկողական ֆունկցիաները կարողանա կատարել լիարժեք։ Լավագույն միջոցը դա այնուամենայնիվ ըստ պայծառության մնում է բյուջետային տարվա քննարկումների ժամանակ մեր ազգային ժողովի պատգամավորների կողմից տրված հարցերի եւ ստացած պատասխանների միջոցով։ Կարծում եմ, որ այստեղ էլ Տիկին Գրիգորյանը տվեց այն պատասխանները, որոնք հաջորդ տարի, եթե ազգային ժողովի պատգամավորների մի զգալի մասը կվերընտրվի, կունենան հնարավորություն համատության մեջ նայելու հաջորդ բյուջեի ժամանակ մեր արտաքին հետախուզության կառույցը ուր է հասել, որը շատ կարևոր է մեր երկրի համակարգային համակարգում իր կայացման տեսանկյունից։ Պետական պահպանության ծառայությունը որպես կանոն միշտ վերջին հարցն է լինում, որ քննարկում ենք, այնտեղ էլ եղան հարցեր միջոցների ծախսման, միջոցների ձեռքբերման, կրակային թե տրանսպորտային, տրվեցին պատասխաններ, ինչքանով բավարարվեց այդ պատասխանները մեզ եւ մեր գործընկերներին, դա արդեն կմնա անցյալում, որովհետեւ արդեն հատկացումները, եթե մենք հաստատենք, կլինի իրականություն, եւ այդ ծախսերը պետք է անել որակապես շատ բարձր մակարդակով, որպեսզի մեր ծառայությունները նաեւ ունենան տեխնիկական հագեցվածություն եւ իրենց վրա դրված պարտականությունները կարողանան լիարժեք կատարել։ Այսքանը, շնորհակալ եմ։